Հաղորդման գործընկերն է Դիլորի խանութ-սրահն առաջարկում է նոր և թարմեցված տեսականի խոհանոցի և լոգասենյակի լվացարաններ, կերամիկական և հեղուկ գրանիտից, ծորակների և ցնցողների լայն ընտրանի, ջրատաքացուցիչներ, ջեռուցման կաթսաներ, էլեկտրական և գազով, տարբեր ֆիրմաների ու հզորության, բիմետալ, պանելային և ալյումինե մարտկոցներ, մուտքի և ներսի դռան փականներ, բռնակներ, հոսանքի մալուխներ, տարբեր շինարարական գործիքներ, ինչպես նաև նորույթ Դիլորիում՝ պաստառների և կերամոգրանիտե սալիկների որակյալ ու նրբաճաշակ տեսականի։ Այս ամենը կարող եք ձեռք բերել մեզ մոտ գործող մշտական զեղչերով։ Դիլորի։ Աշխատում ենք կանխիկ, քարտային և ապառիկ տարբերակով։ Համագործակցում ենք տարբեր կազմակերպությունների հետ և կատարում մեծածախ վաճառք։ Լոռու մարզում առաքումը անվճար է։ Դիլորի, քաղաք Վանաձոր, Թումանյան 1/5։ Հաղորդման գործընկերն է Իմպերիա խանութ-սրահն առաջարկում է հյուրասենյակի, ննջասենյակի, խոհանոցի և ցանկացած միջավայրի կահույք և տեղական, և արտասահմանյան արտադրողից։ Մեզ մոտ գործում են մշտական զեղչեր, ընդունվում են նաև պատվերներ։ Իմպերիա, գնի և որակի համադրություն։ Քաղաք Վանաձոր, Երևանյան խճուղի 111, կոտորակ 6, Գլոյրա կարի ֆաբրիկայի հարևանությամբ։ Հաղորդման գործընկերն է Դավշին կազմակերպությունն առաջարկում է շինարարության համար նախատեսված բոլոր պարագաները՝ ջեռուցման համակարգեր, միջսենյակային, դրսի, մետաղապլաստե և ալյումինե դռների լայն տեսականի՝ իրենց բռնակներով և փականներով, երկշերտ, եռաշերտ, գունավոր, անթափանց ապակիներ, ապակե փաթեթներ, ալյումինե, մետաղական հեռակառավարվող դարպասներ, ծածկեր, նավեսներ, շերտավարագույրներ, եվրոպատուհաններ, եվրոդռներ տարբեր գույների և ֆիրմաների, սկսած 18 000 դրամից, մետաղական և ալյումինե նորաոճ բազրիքներ, ցինկապատ և գունավոր թիթեղներ, ջրահեռացման կանալներ և խողովակներ, ջրի և կոյուղու պոմպեր, շինարարական բազմաթիվ գործիքներ, լամինատե հատակ, շրիշակներ և սալիկներ, որոնք առկա են և հարկ չկա պատվիրելու, լվացարաններ, խոհանոցի և լոգասենյակի, ապակյա լոգախցիկներ, ներկեր, պատերի, երկաթի և փայտի, ձգվող և ինքնակպչուն պաստառներ, լամինատե կահույքի պատվերների ընդունում։ Եվրոպատուհանների և եվրոդռների 100 000 և ավելի պատվերի դեպքում կստանաք բարդ փական կամ հակամիջատային ցանց։ Տեղափոխումը, հների հանումը, նորերի տեղադրումը անվճար է։ Գործում է կանխիկ, քարտային և ապառիկ գնման տարբերակներ։ Դավշին, վերանորոգիր քո բնակարանը մեր օգնությամբ, մատչելի գներով։ Հաղորդման գործընկերն է Family Farm Meat մսի աշխարհը սիրով շնորհավորում է կանանց միամսյակի կապակցությամբ, ցանկանում քաջառողջություն, երջանկություն, ընտանեկան ջերմություն և անսահման սեր։ Շուրջ մեկ տարի Family Farm Meat-ը իր հավատարիմ հաճախորդին է ներկայացնում մշտապես թարմացվող տեսականի։ Մսամթերք, ձկնամթերք, կիսաֆաբրիկատներ, աղցանների բազմազան ընտրանի։ Տեղում կարող եք ճաշակել հմուտ խոհարարների կողմից պատրաստած տաք և համեղ ուտեստներ։ Օգտվելով մեկ անգամ կհամոզվեք ինքներդ։ Հասցե՝ քաղաք Վանաձոր, Կարեն Դեմիրճյան 26-ի 5, կոտորակ 2, հեռախոսահամար 094 500 222։ Գործում է առաքում, ինչպես նաև ընդունվում են համագործակցության առաջարկներ։ Հաղորդման գործընկերն է Step Furniture պատվերով կահույք, տան, աշխատասենյակի և ցանկացած միջավայրի համար, ձեր ճաշակով ու պահանջներին համապատասխան։ Խոհանոցի, հյուրասենյակի, ննջասենյակի նորաոճ ու նրբաճաշակ տեսականին կպատրաստվի փորձառու մասնագետի կողմից, որակը երաշխավորված։ Մեզ կարող եք գտնել նաև Facebook-ում և Instagram-ում։ Step Furniture, ընտրեք լավագույնը։ Հեռախոսահամար 091 20 20 35։ Լիլի Ռոզ ծաղկի խանութ սրահը սիրով շնորհավորում է բոլոր կանանց և աղջիկներին գարնանային տոների առթիվ և առաջարկում. միայն թարմ ծաղիկներից պատրաստված յուրահատուկ ու նրբաճաշակ ծաղկեփնջեր, օրիգինալ համադրություններ հաճախորդի ցանկությամբ։ Մեզ մոտ կգտնեք նաև սենյակային բույսեր և ծաղիկներ։ Աշխատում ենք 24 ժամ անընդմեջ, վճարումը կարող եք կատարել և կանխիկ, և փոխանցումով, Իդրամ հավելվածով։ Գործում է Առաքում Լոռու մարզում։ Լիլի Ռոզ, քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 29/20, երրորդ դպրոցի հարևանությամբ։ Հաղորդման գործընկերն է Մարիա Բյութի սալոն։ Մազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաժ, վարսարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներ Ռուսաստանում աշխատած հմուտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Մարիա Բյութի սալոնում գործում է նաև մատնահարդարման և ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն քաղաք Վանաձոր, Բազում թաղամաս, Համբարձումյան 17, կոտորակ 2, թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Մարիա Բյութի սալոն, գեղեցկություն, ինքնավստահություն։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական և ուսուցանման ստուդիա։ Ասեղային և լազերային էպիլյացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական և ժամանակավոր, պիրսինգ, մաշկի մաքրում և խորը բուժում, տատուների և պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ, իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ և գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական և ուսուցանման ստուդիա։ Բարի երեկո ենք ասում Ֆորտունա հեռուստաընկերության Բաց սենյակի տաղավարից, դուք դիտում եք Բաց սենյակը, մենք հեռարձակվում ենք ուրբաթ, շաբաթ և կիրակի, քանի որ կանանց մեկ ամսյակ է և նրանք ունեն բազմաթիվ առավելություններ։ Այնքան ասացի, ես շատ խոսեմ, ես շատ խոսեմ, ձայնդ կտրվեց։ Ձայն չունենք, չունենք այսօր, մենք երբ ենք ձայն ունեցել մեկ ամսյակի ընթացքում։ Բարի երեկո եմ ասում բոլոր բոլորին, ովքեր Ֆորտունայի հետ են Հայաստանում, Հայաստանի սահմաններից դուրս ու աշխարհի ցանկացած կետում, նաև աշխարհի ամենասիրուն անկյունում Լոռու մարզում։ Ողջույններ ենք ուղարկում ու ասում, որ կանանց միամսյակի շրջանակներում տոնական բաց սենյակը շարունակվում է և այս պահին արդեն երգով ասում ենք բարի երեկո, լցրեք ձեր մեկ գավաթ թեյը, ինչպես որ մենք ենք արել, և միասին և թեյ ենք, և զրուցենք, և վայելենք այս երեկոն։ Բարով եք եկել բաց Բարով սենյակ։ տեսանք, լսում ենք իմ սիրած երգը։ Ամեն մի նոր օր, ամեն մի նոր օր քեզ սիրահարվեմ, սիրտը իմ ոլոր, սիրտը իմ ոլոր քեզ տամ ու նվիրեմ։ Ամեն մի նոր օր, ամեն մի նոր օր քեզ սիրահարվեմ, սիրտը իմ ոլոր, սիրտը իմ ոլոր քեզ տամ ու նվիրեմ։ Դե դե արի ու տես, որ սիրահարվել եմ ես քեզ, երազանք ես դու ամեն մի հայի, այդ քո աչերով էլ մի հմայի, կյանքով լցրիր կյանքս ամայի, թե քեզ չսիրեի գլխից կտայի, երազանք ես դու ամեն մի հայի, այդ քո աչերով էլ մի հմայի, դու կյանքով լցրիր կյանքս ամայի, թե քեզ չսիրեի գլխից կտայի։ Ախր բառերով, ախր բառերով ոնց սերս պատմեմ, կուզեմ դարերով, կուզեմ դարերով քո կողքին ապրեմ։ Ախր բառերով, ախր բառերով ոնց սերս պատմեմ, կուզեմ դարերով, կուզեմ դարերով քո կողքին ապրեմ։ Դե դե արի ու տես, որ սիրահարվել եմ ես քեզ, երազանք ես դու ամեն մի հայի, այդ քո աչերով էլ մի հմայի, դու կյանքով լցրիր կյանքս ամայի, թե քեզ չսիրեի գլխից կտայի, երազանք ես դու ամեն մի հայի, այդ քո աչերով էլ մի հմայի, դու կյանքով լցրիր կյանքս ամայի, թե քեզ չսիրեի գլխից կտայի։ աչերով էլ մի հմայի, կյանքով լցրիր կյանքս ամայի, թե քեզ չսիրեի գլխիս կտայի, երազանք ես դու ամեն մի հայի, այդ քո աչերով էլ մի հմայի, կյանքով լցրիր կյանքս ամայի, թե քեզ չսիրեի գլխիս կտայի, երազանք ես դու ամեն մի հայի, այդ քո աչերով էլ մի հմայի, կյանքով լցրիր կյանքս ամայի, թե քեզ չսիրեի գլխիս կտայի։ Մենք վերադարձանք տաղավար, ողջունում ենք բոլորին, ովքեր հենց նոր միացան մեզ եւ դիտում են մեր հաղորդումը։ Սիրելի բարեկամներ, այժմ մենք պետք է սիրով ներկայացնենք նաև մեր հաղորդման գործընկերներին։ Մեր հաղորդման գործընկերն է Դավշին շինարարական կազմակերպությունը, առաջարկում է ձեր բնակարանի համար վերանորոգման բազմաթիվ պարագաներ։ Դավշին, վերանորոգիր քո բնակարանը մեր օգնությամբ, մատչելի գներով։ Հասցեն Աղայան 48 կոտորակ 1, հեռախոսահամարն է 0322 466 00, 091 0466 00, 098 17 26 62։ Շնորհակալություն Դավշինին։ Շնորհակալություն նաև Իմպերիա կահույքի սրահին, որը գտնվում է Երևանյան խճուղի 111 հասցեում, դա գտնվում է Գլորիա կարի ֆաբրիկայի հարևանությամբ, և արտասահմանյան և տեղական արտադրողից Իմպերիան առաջարկում է կահույքի լայն ու շքեղ տեսականին, գնի և որակի հարմարությամբ։ Շնորհակալություն նաև Դիլորի խանութ սրահին, ջերմացրու քո բնակարանը, քանի որ Դիլորին առաջարկում է բազմաթիվ տեսականի։ Հասցեն Թումանյան 1 կոտորակ 5, 044 620 720, գործում է WhatsApp և Viber տարբերակները։ Շնորհակալություն Դիլորին։ Շնորհակալություն նաև Family Farm Meat մսամթերքի մասնագիտացված խանութ սրահին, որն առաջարկում է մսամթերքի լայն տեսականի, ամենակարևորը թարմ և իհարկե նաև որակյալ ու հարմար գներով։ Առաջարկվում է նաև աղցանների լայն ընտրանի, կիսաֆաբրիկատներ և իհարկե նաև Արցախի համը։ Ժենգյալով հաց, օրինակ։ Կարեն Դեմիրճյան 26-ի 5 կոտորակ 2, Family Farm Meat-ը գտնվում է այս հասցեում, նաև առաքում է գործում 094 500 222 հեռախոսահամարով։ Իսկ Step Furniture-ն առաջարկում է պատվերով կահույք տան, աշխատասենյակի և ցանկացած միջավայրի համար, ձեր ճաշակով և ձեր պահանջներին համապատասխան։ Կարող եք գտնել Facebook-ում և Instagram-ում Step Furniture, ընտրեք լավագույնը 091 20 20 35։ Եվ իհարկե մեր եթերային երեկոները գեղեցիկ դարձնում է Լիլի Ռոզ ծաղկի սրահը, այո, 093 19 64 85, 095 19 64 85, Տիգրան Մեծի 29, կոտորակ 20 հասցեում է գտնվում Լիլի Ռոսը և առաջարկում ինքնատիպ փենջեր։ Ասում եմ շնորհակալություն նաև հարգելի հեռուստադիտողներ Մարիա Բյութի սալոնին և նաև Վարդանյան դիմադրման ուսուցման բուժական կենտրոնին։ Տիգրան Մեծի 39 ապրես և Համբարձումյան 17-ի կոտորակ 2 Մարիա Բյութի սալոնին։ Հիշում ենք, հիշում ենք։ Իսկ այժմ հիշում ենք և շնորհավորում ենք։ Այո, շնորհավորում ենք և մենք քիչ անց կվերադառնանք տաղավար և կընդունենք մեր շատ սիրելի հյուրին կամ հյուրերին, տեսնենք։ Հյուրին։ Հյուրին։ Այո։ Հյուրին, Իսկ ես ուզում եմ ողջունել, չէ։ Ինչպես լորեցիներն են ասում, ձորի ժողովրդին։ Ձորի ժողովրդի, ձորի ժողովուրդ ջան, ողջունում ենք ձեզ։ Մենք կգանք անպայման, պլեճը շարեք, պատրաստվեք, հեսա գալիս ենք ես ու Անահիտ։ Այնտեղ ես մտածում եմ, ծաղիկներն արդեն դուրս են եկել, գարնանային, ինչպես պետք է։ Այո։ Հարգելի հեռուստադիտողներ, շարունակեք դիտել Ֆորտունը, մենք հանդիպելու ենք կարճատև դադարից և իհարկե հաճելի երաժշտությունից հետո հյուրասրահում։ Տիրիմ, տիրիմ, տիմ, տիմ։ Հաղորդման գործընկերն է Դիլորի խանութ սրահն առաջարկում է նոր և թարմեցված տեսականի խոհանոցի և լոգասենյակի լվացարաններ, կերամիկական և հեղուկ գրանիտից, ծորակների և ցնցողների լայն ընտրանի, ջրատաքացուցիչներ, ջեռուցման կաթսաներ, էլեկտրական և գազով, տարբեր ֆիրմաների ու հզորության, բիմետալ, պանելային և ալյումինե մարտկոցներ, մուտքի և ներսի դռան փականներ, բռնակներ, հոսանքի մալուխներ, տարբեր շինարարական գործիքներ, ինչպես նաև նորույթ Դիլորիում, պաստառների և կերամոգրանիտե սալիկների որակյալ ու նրբաճաշակ տեսականի։ Այս ամենը կարող եք ձեռք բերել մեզ մոտ գործող մշտական զեղչերով։ Դիլորի, աշխատում ենք կանխիկ, քարտային և ապառիկ տարբերակով, համագործակցում ենք տարբեր կազմակերպությունների հետ և կատարում մեծածախ վաճառք։ Լոռու մարզում առաքումը անվճար է։ Դիլորի, քաղաք Վանաձոր, Թումանյան 1/5։ Հաղորդման գործընկերն է Իմպերիա խանութ սրահն առաջարկում է հյուրասենյակի, ննջասենյակի, խոհանոցի և ցանկացած միջավայրի կահույք և տեղական և արտասահմանյան արտադրողից։ Մեզ մոտ գործում են մշտական զեղչեր, ընդունվում են նաև պատվերներ։ Իմպերիա, գնի և որակի համադրություն։ Քաղաք՝ Վանաձոր Երևանյան խճուղի 111 կոտորակ 6, Գլորիա կարի ֆաբրիկայի հարևանությամբ։ Հաղորդման գործընկերն է Դավ շին կազմակերպությունն առաջարկում է շինարարության համար նախատեսված բոլոր պարագաները՝ ջեռուցման համակարգեր, միջսենյակային, դրսի, մետաղապլաստե և ալյումինե դռների լայն տեսականի՝ իրենց բռնակներով և փականներով, երկշերտ, եռաշերտ, գունավոր, անթափանց ապակիներ, ապակե փաթեթներ, ալյումինե, մետաղական հեռակառավարվող դարպասներ, ծածկեր, նավեսներ, շերտավարագույրներ, եվրոպատուհաններ, եվրոդռներ տարբեր գույների և ֆիրմաների, սկսած 18 հազար դրամից, մետաղական և ալյումինե նորաոճ բազրիքներ, ցինկապատ և գունավոր թիթեղներ, ջրահեռացման կանալներ և խողովակներ, ջրի և կոյուղու պոմպեր, շինարարական բազմաթիվ գործիքներ, լամինատե հատակ, շրիշակներ և սալիկներ, որոնք առկա են և հարկ չկա պատվիրելու, լվացարաններ, խոհանոցի և լոգասենյակի, ապակյա լոգախցիկներ, ներկեր, պատերի, երկաթի և փայտի, ձգվող և ինքնակպչուն պաստառներ, լամինատե կահույքի պատվերների ընդունում։ Եվրոպատուհանների և եվրոդռների 100 հազար և ավելի պատվերի դեպքում կստանաք բարդ փական կամ հակամիջատային ցանց։ Տեղափոխումը, հների հանումը, նորերի տեղադրումը անվճար է, գործում է կանխիկ, քարտային և ապառիկ գնման տարբերակներ։ Դավ շին, վերանորոգիր քո բնակարանը մեր օգնությամբ, մատչելի գներով։ Հաղորդման գործընկերն է Family Farm Meat մսի աշխարհը սիրով շնորհավորում է կանանց միամսյակի կապակցությամբ, ցանկանում քաջառողջություն, երջանկություն, ընտանեկան ջերմություն և անսահման սեր։ Շուրջ մեկ տարի Family Farm Meat-ը իր հավատարիմ հաճախորդին է ներկայացնում մշտապես թարմացվող տեսականի՝ մսամթերք, ձկնամթերք, կիսաֆաբրիկատներ, աղցանների բազմազան ընտրանի։ Տեղում կարող եք ճաշակել հմուտ խոհարարների կողմից պատրաստած տաք և համեղ ուտեստներ։ Օգտվելով մեկ անգամ կհամոզվեք ինքներդ։ Հասցե՝ քաղաք Վանաձոր, Կարեն Դեմիրճյան 26-ի 5 կոտորակ 2, հեռախոսահամար 094 500 222։ Գործում է առաքում, ինչպես նաև ընդունվում են համագործակցության առաջարկներ։ Հաղորդման գործընկերն է Step Furniture պատվերով կահույք, տան, աշխատասենյակի և ցանկացած միջավայրի համար, ձեր ճաշակով ու պահանջներին համապատասխան։ Խոհանոցի, հյուրասենյակի, ննջասենյակի նորաոճ ու նրբաճաշակ տեսականին կպատրաստվի փորձառու մասնագետի կողմից, որակը երաշխավորված։ Մեզ կարող եք գտնել նաև Facebook-ում և Instagram-ում։ Step Furniture, ընտրեք լավագույնը։ Հեռախոսահամար 091 20 20 35։ Լիլի Ռոզ ծաղկի խանութ սրահը սիրով շնորհավորում է բոլոր կանանց և աղջիկներին գարնանային տոների առթիվ և առաջարկում. միայն թարմ ծաղիկներից պատրաստված յուրահատուկ ու նրբաճաշակ ծաղկեփնջեր, օրիգինալ համադրություններ հաճախորդի ցանկությամբ։ Մեզ մոտ կգտնեք նաև սենյակային բույսեր և ծաղիկներ։ Աշխատում ենք 24 ժամ անընդմեջ, վճարումը կարող եք կատարել և կանխիկ, և փոխանցումով, Իդրամ հավելվածով։ Գործում է առաքում Լոռու մարզում։ Լիլի Ռոզ, քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 29/20, երրորդ դպրոցի հարևանությամբ։ Հաղորդման գործընկերն է Մարիա Բյութի սալոն։ Մազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաժ, վարսարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներ Ռուսաստանում աշխատած հմուտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Մարիա Բյութի սալոնում գործում է նաև մատնահարդարման և ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն քաղաք Վանաձոր, Բազում թաղամաս, Համբարձումյան 17 կոտորակ 2, թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Մարիա Բյութի սալոն, գեղեցկություն, ինքնավստահություն։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական և ուսուցանման ստուդիա։ Ասեղային և լազերային էպիլյացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական և ժամանակավոր, պիրսինգ, մաշկի մաքրում և խորը բուժում, տատուների և պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ, իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ և գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական և ուսուցանման ստուդիա։ զոմա, զոմա է, զիմ լաչիկ տամ լողո վրջուն, քոմա, քոմա է, զինչ ու զինչ տամ լողո վրջուն, զոմա, զոմա է, զիմ լաչիկ տամ լողո վրջուն, քոմա, քոմա է։ Զինչ ու զինչ տամ լողո վրջուն, զոմա, զոմա է, զիմ գոտին տամ լողո վրջուն, քոմա, քոմա է, ոչ առավ, ոչ հավնեցավ, զոմա, զոմա է, ոչ հանեց ծամթելը ծովեն, քոմա, քոմա է, զինչ ու զինչ տամ լողո վրջուն, զոմա, զոմա է, զիմ շապիկ տամ լողո վրջուն, քոմա, քոմա է, ոչ առավ, ոչ հավնեցավ, զոմա, զոմա է, ոչ հանեց ծամթելը ծովեն, քոմա, քոմա է, զինչ ու զինչ տամ լողո վրջուն, զինչ ու զինչ տամ լողո վրջուն, Չարեգանց պստի թորը, գյուլբեն ընկերահորը, Չարեգանց պստի թորը, գյուլբեն ընկերահորը, Ուզեցի պակ մի առնամ, չթողուցես սուտ քորը, աման մրո, մրո։ Ուզեցի պակ մի առնամ, չթողուցես սուտ քորը, աման մրո, մրո։ Մրոն շամշին բացերա, թե բացման են քացերա։ Մրոն շամշին բացերա, թե բացման են քացերա։ Տեսերա մղծին չկա, ծկվոն զարգեր լացերա, աման մրո, մրո։ Տեսերա մղծին չկա, ծկվոն զարգեր լացերա, աման մրո, մրո։ Զոմա, քոմա, զոմա, քոմա, զոմա, քոմա, զոմա, քոմա։ Զոմա, քոմա, զոմա, քոմա, զոմա, քոմա, զոմա, քոմա, զոմա, քոմա, զոմա, զոմա, քոմա, զոմա։ Զինչ ու զինչ տամ լողո վրջուն, զոմա, զոմա է, զիմ ծոցիկ տամ լողո վրջուն, քոմա, քոմա է, համ առավ, համ հավնեցավ, զոմա, զոմա է, համ հանեց ծամթելը ծովեն, քոմա, քոմա է։ Զոմա, քոմա, զոմա, քոմա, զոմա, քոմա, զոմա, քոմա, զոմա, քոմա, զոմա, զոմա, քոմա, զոմա։ Զոմա, զոմա է, քոմա, քոմա է։ Ասում ենք բարի երեկո ու ողջույններ ենք ուղարկում բոլոր նրանց, ովքեր մեզ դիտում են Հայաստանում, Հայաստանի սահմաններից դուրս եւ իհարկե Լոռու, ամենաչքնաղ Լոռու մարզում։ Մասնավորապես Ալավերդիում։ Այո, ողջունում ենք բոլոր ալավերդցիներին։ Ես գիտեմ, որ ձեզ մոտ շատ տաք է, ձեր մեր հյուրն է խաբար տվել, ինչպես կասեն լոռեցիները։ Մասնավոր պատմում մեր հյուրը։ Եվ այժմ մենք պետք է սիրով ներկայացնենք, թե ով է մեր տաղավարում։ Ալավերդու համայնքապետարանի սոցիալական աշխատող Աստղիկ Դավիթավյանն է մեր տաղավարում։ Մենք ասում ենք բարի գալուստ բաց սենյակ և շնորհավորում ենք ձեզ մեկ ամսյակի կապակցությամբ, ցանկանալով անսահման ժպիտներ։ Շատ շնորհակալ եմ հրավերի համար, շնորհակալ եմ նաև միամսյակի առիթով շնորհավորանքի համար։ Ձեզ նույնպես շնորհավորում եմ, ձեզ արևային լավ տրամադրություն։ Ձեզ էլ իհարկե շնորհավորում ենք, հմայքը ձեր անսպառ լինի, երբ որ խոսում էինք, հա, փորձում էինք համակարգել հարցազրույցի հետ կապված, Ալավերդու մամուլի ծառայության Լևոնը, հա, այնպես էներգետիկ առումով ձեզ ներկայացրեց, մենք ողջույններ ուղարկենք Լևոնին, ու ասենք, որ իսկապես թող ձեր էներգիան միշտ անսպառ լինի, եւ ձեր ժպիտը անպակաս ձեր դեմքից։ Ուրախ միամսյակ ցանկանալով, ուզում եմ իմանալ, սիրում եք այս տոները, սիրում եք կանանց միամսյակը, մարտի 8-ը, ապրիլի 7-ը։ Շատ, իրականում ինձ թվում է չկա աղջիկ, որ չի սիրում իր օրը ավելի կարևորելի դարձնելը։ Մենք աղջիկներս սովոր ենք, չէ՞, միշտ ներկայանալի լինել, բայց այս օրն էլ ավելի է կարևորվում, ավելի սիրուն ծաղիկներ, ջերմ երեկոներ, շատ հաճելի է մեկ ամսյակ ունենալ։ Դուք կհիշեք ինչ-որ մեկ ամսյակ կամ մարտի 7 կամ ապրիլի 7, որ դուք երբեք չեք մոռանա դրա մասին, այսինքն որպես հիշարժան այդ տարին, որ այդպես է։ Իրականում անկեղծ կլինեմ, չեմ հիշի նման մի ամսյակ, բայց մանկության մեջ մի դրվագ է դաջվել հիշողությանս մեջ, հայրս այդքան նվերների սիրահար չէ, ու մի անգամ ծաղիկ է նվիրել առավոտ կանուխ, դա է Քանի տարեկան էիք։ Փոքր էի, երևի 7-8։ Ես գիտեմ, որ ձեր ընտանիքում աղջիկները շատ են։ Չնայած աղջիկների շատը չի լինում, բայց աղջիկներով եք։ Աղջիկները շատ չեն, առավել են, էլի, հա։ Քույրեր, քանի քույր եք։ Երեք քույր ենք, երեք աստվածուհիներ ենք։ Անահիտ, Աստղիկ եւ Նանե։ Օ, եղբոր անունը։ Տիգրան։ Տիգրան։ Տիգրանն էլ հետ չի մնում։ Մենք իհարկե ողջունում ենք ձեր հարազատներին։ Ո՞վ է ձեր անունը կնքել։ Հայրս։ Հայրը։ Ընտանիքի ավագը դուք եք։ Ոչ, ես երկրորդն եմ։ Անահիտը մեծը, քույրիկս, Նանեն միջնեկը։ Ինչպե՞ս են անցել ձեր ընտանիքում առհասարակ միամսյակները, քանի որ այսպես աստվածուհիներին պետք է աստվածուհիներին վայել, այո։ Երբեմն վեճերով, երբեմն հարթ, տարբեր իրականում, բայց ամենակարևորը սիրով ու ջերմությամբ լի։ Դուք եք ավելի շատ նվերներ սիրել, պատրաստել քույրիկների համար, թե այնպես չի, որ դուք նվերներ չեք սիրում ստանալ։ Դեռ մանկուց սիրել եմ ուրախացնել ուրիշներին, սիրում եմ շատ նվերներ պատրաստել տարբեր մարդկանց համար։ Թեկուզ հարազատ, ոչ հարազատ, սիրում եմ ավելի շատ նվերներ տալ, քան ընդունել։ Թեպետ դա էլ, դրան էլ դեմ չեմ։ Աստղիկ ջան, հիմա մի հարց եմ հնչեցնելու, որ խոսելու եմ բոլոր տղամարդկանց անունից, այսինքն ինձ շատ է հետաքրքրում այդ հարցի պատասխանը, դեռևս չենք կարողանում հասկանալ, ինչ է ուզում կինը։ Ինչ է ուզում կինը, ուզում է ամենակարևորը երջանիկ լինել ու հարգված, ազատ իր շրջապատում, ազատ հարգված իր շրջապատում։ Նկատի ունեք ազատ ասելով սկզբունքների առումով բաց, որպեսզի նա կարողանա ներկայացնել, հա, իր կանացի տեսակը, ինչ առումով ենք ընկալում ազատը։ Իրականում դեռևս մեզանում շատ կարծրատիպային մտածողություն կա, ու ես ուզում եմ այդ կարծրատիպերից ձերբազատվի մեր հասարակությունը, ու շատ-շատ կանայք դեռևս չեն կարողանում մի շարք գործողություններ անել, որոնք գուցե իրենց սրտի մտքում, խորքում փայփայում են, ուզում են անել դա։ Հասկացա։ Աշխատում եք մի կառույցում, որտեղ քիչ չեն նաև հակառակ սեռի ներկայացուցիչները, հեշտ է, դժվար է, թե ամեն դեպքում աղջկական կանացի խորամանկությունը կարողանում եք իրագործել նպատակներին հասնելու համար։ Նկատի ունեմ նաև կազմակերպվածությունը, աշխուժությունը, ձեր էներգիան։ Ես իմ էներգիայով ամեն ինչ հաղթահարում եմ։ Այո, դա իմ գրավականն է, կարելի ասել։ Իրականում մեր համայնքապետարանի աշխատակազմի ծանրակշիռ մասը կանայք են, ու նաև որոշումներ կայացնելու առումով մեր աշխատակազմի ղեկավարը Հեղինեն, ում ողջունում եմ, կին է, ու համայնքապետարանում նրա դերը արդար որոշումներ կայացնելու առումով շատ կարևորելի է։ Թեպետ ոչ միանշանակ են, որ տարբեր կառույցներում կանանց դերը շատանում է, էլի կարծրատիպային մտածողության պատճառով, բայց տենդենցը գնում է նրան, որ կանայք էլ կարող են որոշումներ կայացնել։ Իսկ դուք սիրում եք ձեր աշխատանքը։ Այո, դժվար պահերին, ճգնաժամային իրավիճակներում մի փոքր լարվածությունը շատանում է, բայց եթե չսիրեի 4 տարի չէի մնա նույն ոլորտում։ 4 տարի նույն ոլորտում եւ մենք նախնական զրույցից իմացանք նաեւ, որ 1 տարի միայն դուք եք եղել այս հաստիքում եւ էլ ավելի է բնականաբար ծանրաբեռնվածությունը մեծ, քանի որ Ալավերդին խոշորացված համայնք է 27 բնակավայր, հա, ասացինք, 27 բնակավայր եւ որքանով է բարդ հասկանալ, որովհետեւ սոցիալապես ամենադժվար խավի եւ շատ բարդություններով լիքը խավի հետ եք աշխատում։ Երբեմն չի եղել, որ որոշեք, որ վերջ էլ չեմ աշխատում։ Զենքերը վայր դնեք, հա։ Եղել են, շատ են եղել նման դեպքեր, բայց ինքս ինձ հաղթահարել եմ դրանք, այդ լարված իրավիճակները ու պիտի նաև այս պահին իմ գործընկերուհիներին, մյուս երկու սոցիալական աշխատողներին շնորհակալություն հայտնեմ, որովհետև նրանց աջակցությունը թիմային աշխատանքում շատ կարևոր է։ Երբ մենակ էի, այսպես ամբողջ ծանրաբեռնվածությունը իմ ուսերին էր, ես ավելի լարված էի աշխատում ու այդ ժամանակ շատ են եղել դեպքեր, որ մտածել եմ գուցե ոլորտս փոխեմ, գուցե վերադառնամ իմ նախնական կրթությանը, բայց երբ որ արդեն ծանրաբեռնվածությունը մի փոքր քչացավ, ավելի սիրով եմ աշխատում։ Իսկ ո՞րն է ձեր նախկին։ Բանասիրությունը, ես հայոց լեզվի և գրականության մասնագետ եմ։ Ահա։ Մենք խոսեցինք իհարկե համայնքում, համայնքապետարանի պատերից ներս կնոջ դերի մասին որոշակիորեն, բայց ուզում եմ ավելի ընդլայնվենք այս հարցով, հա, որքանով է համայնքի ղեկավարությունը կարևորում ներգրավվածությանը, համայնքային խնդիրների բարձրացմանը, համայնքային աշխատանքում, ի դեմս նաև համայնքի ղեկավարի և աշխատակազմի։ Ո՞նց եք դուք դիտարկում այս ամեն ինչը որպես կին աշխատակից։ Որպես կին աշխատակից, իրականում այսպես ասեմ, զգալի է համայնքապետարանում կին աշխատողների և նաև բարձր պաշտոններում աշխատողների թիվը։ Մենք արդեն նշեցի աշխատակազմի ղեկավարը կին է։ Սա իհարկե գալիս է համայնքի ղեկավարի դիրքորոշումից նաև, այդ առումով շնորհակալ ենք նաև պարոն Ղումաշյանին, ու իսկապես իմ կարծիքով, որտեղ կանայք շատ են, մեծամասնություն են կազմում, այդտեղ ավելի խաղաղ ու ավելի հավասարակշռված միջավայրում են աշխատում կանայք։ Ինձ թվում է պիտի ավելի շատանան կին աշխատողները։ Այո։ Իսկ Եվ որոշումներ կայացնողները պետք է շատ լինեն։ Եվ որոշումներ կայացնողները, այո։ Այո։ Կնոջ իրավունքները արդյոք պաշտպանված են ձեր համայնքում։ Խոցելի խմբերի հետ աշխատանքում չեմ կարող միանշանակ ասել, որ պաշտպանված են։ Այսօր գիտենք, թե եթե վիճակագրական տվյալներին նայենք, ինչ շատ են թեկուզ ընտանեկան բռնության դեպքերը, տարբեր ֆինանսական կախվածությունները ընտանիքից, աշխատելու տեղ դեռ ունենք ու կանայք իրականում մեծ մարտահրավերների առջև են կանգնում, բայց նորից կկրկնեմ, եթե համայնքում, որտեղ զարգացած կանայք, այսպես ասած, առաջնորդ կանայք շատանան, կշատանա նաև համայնքի զարգացվածությունը, էլ ավելի ներկայանալի, էլ ավելի գեղեցիկ համայնքներ կունենանք մենք, որտեղ կապրեն շատ կիրթ ու լավ ընտանիքներ։ Ո՞րն եք համարում ձեր աշխատանքում ամենաշարժիչ ուժը, որ ձեզ օգնում է, որ ամեն անգամ ասում եք, որ դուք հանուն դրա, հանուն այդ կետի պետք է օգնեք մարդկանց, պետք է լինեք նրանց կողքին և ձեր մասնագիտական կարողությունները ի շահ ծառայեցնեք այդ աշխատանքում։ Իրականում տեսնում եմ կանանց, ովքեր երբեմն ընկճվում են, երբեմն հուզվում են մեր մոտ ու երբ նրանց տեսնում ենք հաղթողի կերպարում, երբ արդեն նրանց աչքերը ոչ թե արցունքոտ են, այլ արևների նման շողում են, հենց կնոջ դերը արժևորվում է, ես իմ աշխատանքը էլ ավելի եմ գնահատում։ Ահա, իսկ ձեր աշխատանքի մեջ ամենաբարձր նվաճումը, որը ձեզ համար կարող եք համարել, որը կլինի։ Նախարարի կողմից շնորհակալագրի արժանանալը և մարզպետի և նախարարի, դե, բայց նախարարի կողմից ավելի հաճելի էր։ Թող դրանք իհարկե լինեն շատ ավելի բարձր նշաձողերի, հասցնեք ձեր բոլոր կոչումներն ու նվաճումները։ Դեռ ունեք իհարկե շատ ժամանակ։ Եվ աշխատանքից գնանք մի քիչ նաև անձնական տիրույթ։ Կանայք, մայրիկ, տատիկ, չգիտեմ, բարեկամ կամ գուցե ուսուցիչ, որ փոխել է ձեր կյանքում իր մեկ խոսքով կամ որ ձեր համար կնոջ իդեալ է նրա տեսակը, ով է նա։ Ոյ, շատ են, սկսած դպրոցական տարիներից, համալսարանական տարիներով։ Իրականում կա մի դասախոս, որին չեմ կարող չնշել, պարոն Սուրեն Դանիելյանը, մեր գրականության դասախոսը, ում միշտ ու ամենուրեք եմ շնորհակալ։ Իսկ կին դասախոսներից ես իմ բոլոր կին դասախոսներից շնորհակալ եմ։ Հիմա եթե թվարկեմ անունները, Իսկ շատ-շատ կլինեն։ Մայրիկ, տատիկ։ Ընտանիքում երևի թե փոքր քույրիկս, Նանեն, մորս եւ տատիկիս եւ նաեւ մեծ քրոջս դերը իմ կյանքում շատ կարեւոր է, բայց փոքր քրոջս հետ կապվածությունը շատ-շատ մեծ է։ Սովորում ես իրանից ամեն դեպքում, ինքը լինելով փոքր։ Թեպետ ինձնից փոքր է, բայց ավելի հզոր է ու իսկապես նրանից, ինչքան ինձնից են ասում, որ էներգիա են ստանում, նույնքան էներգիա էլ ես իրենից եմ ստանում։ Եկեք փորձենք մի հատ մտովի գնանք դեպի անցյալ։ Պատկերացրեք, ձեզ հնարավորություն է տրվել անցյալում ինչ-որ մի հատ բան փոխելու։ Ինչ կփոխեիք։ Իրականում կցանկանայի Ալավերդիում եւ Լոռիում անցյալ տարի ջրհեղեղ չլիներ։ Բնական աղետներից վախենում եք։ Այո։ Մարտի 8-ի երկրաշարժից շատ էի վախեցել, նույնիսկ Ցնցված արթնացանք, էլի, ցնցող մարտի 8-ը, ինչպես ասում։ Այո, ցնցված արթնացա եւ տանից դուրս փախա։ Առհասարակ ինչ վախեր ունեք կյանքում, ինչից եք վախենում։ Վախենում եմ երևի մենակ մնալուց, չգիտեմ։ Մենակությունը վախեցնում է, փաստորեն։ Այո։ Ինչ երազանքներ ունեք այս կյանքում եւ աշխատանքում, տանը, ինչպես ասում են, ինչ երազանքներ կան։ Աշխատանքի հետ կապված երազանքներս մեծ են։ Ինչպես ասեցի, կանայք առաջնորդ են։ Կուզենայի մի քանի տարի հետո ես էլ որոշակի առաջնորդ, որոշակի մարդկանց համար առաջնորդող լինեի ու գուցե ղեկավար ինչ-որ բնագավառում։ Իսկ կյանքում առհասարակ իրականում երջանիկ ապագա ստեղծել իմ հարազատների համար։ Ձեր հատկություն, որը ձեզ համար, ձեզ նկարագրելիս, կամ գուցե բառ, կամ գուցե բնավորության գիծ, որ ձեր ընկերները ձեզ այդպես են ներկայացնում ու դուք համաձայն եք դրա հետ, ձեզ որ հատկությունը կառանձնացնեք։ Անունս Աստղիկ է ու երբ ինչ որ թրեյնինգների բանի ենք գնում, ասում են ձեր անվան առաջին տառով ձեզ ներկայացրեք, ես միշտ ասում եմ իմ անունը ինձ արդեն ներկայացնում է, ես աստղային աստղիկն եմ։ Դուք աստղային աստղիկն եք, շատ հնչեղ է հնչում։ Ձեր կյանքի գլխավոր սկզբունքը, որից երբեք չեք հրաժարվի, ո՞րն է։ Երբեք չդավաճանել ու մնալ հավատարիմ իմ ընկերներին։ Իմ ընկերները ինձ համար շատ կարևոր մարդիկ են։ Կնոջ, աղջիկա, կնոջ դերը այս հասարակության մեջ եւ առաքելությունը ո՞րն եք համարում։ Փոխել հասարակության վատ մտածելակերպը, գնալ նրան, որ երբեք այլևս պատերազմներ չլինեն։ Ինձ թվում է, եթե մեր ղեկավարները կանայք լինեին, պատերազմներ չէր լինի։ Ո՞րն եք համարում կնոջ առաքելությունը այս կյանքում։ Կնոջ առաքելությունը այս կյանքում։ Ամեն կին տարբեր առաքելություններ ունի։ Գուցե առաջնորդներ լինեն, որ պատերազմներ չլինեն։ Գուցե, բայց նաև ամենակարևորը լինեն այնտեղ, որտեղ իրենք երջանիկ են զգում։ Ինչ որ սադրանքների, մարտահրավերների, կարծրատիպերի առաջ չկանգնեն։ Միշտ հիշեն, որ փակ դռներ չկան ու լինեն այնտեղ, որտեղ իրենք իրենց երջանիկ են զգում։ Ո՞րն է ձեր կյանքի գույնը։ Դեղին։ Աստղիկի հետ կապ ունի։ Սիրում եմ դեղին գույնը։ Միշտ դեղին եք սիրել, թե ժամանակին ուրիշ գույներ։ Փոքրուց դեղին եմ սիրել, այս պահին մի քիչ էլ սիրում եմ բաց մանուշակագույնը։ Դեղինը լույսի, արևի, ջերմության։ Դեղինը իմ կյանքի գույնն է։ Իրականում դեղին հագուստ չեմ կրում, բայց երբ ինչ որ գույնի հետ ինձ ասոցիացնում եմ, դեղինը, վառ դեղին, արևի, լույսի, միշտ ջերմության գույնն է ինձ համար դեղինը, դեղին սիրտը։ Ո՞ւմ եք շնորհակալ այս կյանքում ամենից շատ։ Գուցե կրկնվեմ, բայց ես շնորհակալ եմ իմ դասախոսներին։ Երեք բան կա, որ շնորհակալ եմ։ Առաջինը, որ ազգանունս Դավիթ Ավյան է, երկրորդը, որ ծնվել եմ Օձունում, եւ երրորդը իմ դասախոս պարոն Սուրեն Դանիելյանին, իմ գրականության դասախոսին շնորհակալ եմ ու մինչև կյանքիս վերջ շնորհակալ եմ լինելու։ Օձունից խոսացիք, հաճախ եք լինում Օձունում։ Օձունում եմ ապրում։ Օձունում եք ապրում։ Այո։ Ինչով է ուրիշ ձեզ համար Օձունը։ Ամեն ինչով։ Աշխատանքով պայմանավորված տարբեր համայնքներում եմ լինում։ Հայաստանի հյուսիսում, հարավում, չգիտեմ, մեր համայնքում ու ամեն անգամ երբ վերադառնում եմ Օձուն, չգիտեմ Օձունում եղել եք թե չէ, այն խաչքարի հատվածը երբ որ կա, երբ հասնում եմ այդտեղ, ոնց որ շնչեմ, իրականում բացվում է շունչս, շատ եմ սիրում Օձունը ու կուզենամ երբևէ լինեմ Օձունի այն կանանցից մեկը, ով կզարգացնի նաև Օձունը էլ ավելի շատ։ Շնորհակալություն։ Օձունում սիրելի վայր, ամենաշատը ո՞րն եք սիրում։ Եկեղեցին։ Որ եկեղեցին։ Օձունի Սուրբ Աստվածածին եկեղեցին։ Ինչ կցանկանաք մաղթել մեր հայ կանանց, մայրերին, քույրերին, տատիկներին, որպես շնորհավորանք մեկ ամսյակի կապակցությամբ։ Նախ շնորհավորում եմ բոլորին միամսյակի առիթով ու ուզում եմ հիշեցնել, որ մարտի 8-ը ի սկզբանե այդքան էլ ծաղիկ նվիրելու, ծաղիկ ստանալու օր չի եղել։ Ուզում եմ հիշենք, որ մեր շուրջը կան կանայք, որոնք ունեն մեր աջակցության կարիքը։ Ես ուզում եմ մենք ուժեղանանք ու ուժեղացնենք բոլոր կանանց, որովհետև նրանք ի վերջո համայնքի, ընտանիքի և պետության զարգացման շարժիչ ուժն են։ Կանայք որքան էլ որ ասեն, որ ծաղիկ նվիրելու օր չէ, կամ մեկ ամսյակ չէ, բայց ծաղիկը պետք է նվիրենք մենք քեզ ծաղկեփունջ անպայման։ Այո, բայց ես ուզում եմ ամենակարևոր, ամենասպասված և հարց, որը խոստացել է, որ պետք է եթերում հնչի։ Ես չգիտեմ, օրինակ, ինչ հարցեր, որ պետք է հնչեցնենք։ Անակնկալ։ Խոստացել եմ բոլոր ալավերդցիներին և ոչ միայն, բոլոր լոռեցիներին։ Աստղիկ ջան, սիրտդ զբաղված է։ Ինչով։ Ումով։ Այդպես էլ չհասկացա, հա։ Չէ, զբաղված չէ։ Վերջ, ազատ է։ Հիմա, ուրեմն մաղթում ենք, որ ձեր երջանկությունը լինի լիարժեք, ձեզ սեր ենք մաղթում ամենաշատը և իհարկե միմիայն նվաճումներ ու հաջողություններ։ Շնորհակալ ենք, որ Շնորհակալ ենք, Աստղիկ ջան, իսկ այս ծաղկեփունջը մենք հանձնում ենք քեզ Լիլի Ռոզ ծաղկի խանութի սրահի կողմից, ինչպես նաև Ֆորտունա հեռուստաընկերության կողմից և շնորհավորում ենք ձեզ մեկ ամսյակի կապակցությամբ։ Աստղիկը ասել, որ էս ուզում ինձ թվում, ես միանգամից հասկացա։ Շատ գեղեցիկ ծաղիկներ են։ Մենք էլ ենք շնորհակալ ձեզ, որ այսօր այստեղ եք, բայց դա ամենը չէ։ Մեր հաղորդման հովանավորների կողմից ձեզ տրամադրելու ենք զեղչի կտրոններ։ Իհարկե դուք ամբողջ տարվա ընթացքում կարող եք գնումներ կատարել և դրանք լինեն զեղչված, որ դուք ավելի մոտ լինեք ձեր տոներին։ Դավշի շինարարական կազմակերպությունն է ձեզ տրամադրում կտրոն։ Step for Nature կահույքի խանութը, արտադրամասը, իհարկե նաև Family Farm Meat-ը 20% զեղչի կտրոն է ձեզ տրամադրում գնումների, Եթե ժամանակ չունենաք բան պատրաստելու, պատվիրել։ Այո, կարող եք տնեցիների համար պատվիրել, հետո նաև քույրիկներով այսպես հրաշալի միջավայր ստեղծել։ Եվ իհարկե նաև Իմպերիա կահույքի կողմից այս կտրոնները, զեղչի կտրոնները ձերն է, ձեզ հաճելի գնումներ ենք մաղթում, բարի ճանապարհ ենք մաղթում և իհարկե թող սերն ու էներգիան ձեր կյանքում շատ-շատ լինեն ու միշտ այդպես ձեզ ներկայացնեն, էներգետիկ աստղիկ։ Ու հասնեք ձեր բոլոր նպատակներին, ես ինչպես նկատեցի և ուրախությամբ հասկացա, դուք ուզում եք դառնալ կին ղեկավար հետագայում։ Մենք փորձենք լսել ձեր անունը։ Այո, օրերից մի օր ես վստահ եմ, որ լինելու է։ Տեսնենք, հուսանք, հավատանք և ցանկանանք։ Կար նրա խոսքերում։ Այո, իսկ մեր տաղավարում Ալավերդու համայնքապետարանի սոցիալական աշխատող Աստղիկ Դավիթավյանն էր, սիրելի հեռուստադիտողներ։ Շարունակեք դիտել Ֆորտունա, մենք կհանդիպենք քիչ անց, եւս մեկ անգամ Ալավերդցիներ ջան, պաչիկներ ենք ձեզ ուղարկում։ Հասավ, չէ՞։ Այնու հասավ։ Դու որ կայիր այսքան սիրուն, էդ ոնց ա քեզ չեմ ճանաչել, իմ կյանքի մեջ քանի գարուն եկել էր ու չեմ կանաչել, բա որ կայիր այսքան սիրուն, էդ ոնց ա քեզ չեմ ճանաչել, ում տեսել եմ այսքան տարի, ոչ մեկը հեչ քեզ նման չէր։ Գարնան մի առավոտ, տեսա քեզ մեր տան մոտ, տեսա քեզ ու լցվեց կյանքս արևով, թողեցիր ինձ կարոտ, տեսքին քո առ։ չէ։ Դու որ կայիր էսքան սիրուն, էդ ոնց ա քեզ չեմ ճանաչել, իմ կյանքի մեջ քանի գարուն եկել են ու չեն կանաչել։ Բա որ կայիր էսքան սիրուն, էդ ոնց ա քեզ չեմ ճանաչել, ում տեսել եմ էսքան տարի, ոչ մեկը հեչ քեզ նման չէր։ Դու որ կայիր էսքան սիրուն, էդ ոնց ա քեզ չեմ ճանաչել, իմ կյանքի մեջ քանի գարուն եկել են ու չեն կանաչել։ Որ դու կայիր էսքան սիրուն, էդ ոնց ա քեզ չեմ ճանաչել, ում տեսել եմ էսքան տարի, ոչ մեկը հեչ քեզ նման չէր, ում տեսել եմ էսքան տարի, ոչ մեկը հեչ քեզ նման չէր։ Դե ինչ, մեր հաղորդումը մոտենում է իր տրամաբանական ավարտին եւ հաղորդման վերջում եւս մեկ անգամ շնորհակալություն ենք հայտնում մեր հաղորդման բոլոր գործընկերներին, մասնավորապես Դավշին շինարարական կազմակերպությանը, Հասեն Աղայան 48 կոտորակ 1, հեռախոսահամարն է 0322 466 00, 091 04 66 00 098 17 26 61։ Ուզում եմ ռեկորդ սահմանես։ Այո, փորձում եմ, բայց չի ստացվի։ Հաղորդման գործընկերն է Family Farm-ը, որն առաջարկում է մսամթերքի լայն տեսականի մասնագիտացված խանութ, սրահը գործում է Կարեն Դեմիրճյան 26-ի 5 կոտորակ 2, հասցեում 094 500 222 Family Farm Meat։ Շնորհակալություն նաև Իմպերիա կահույքի սրահին, հասցեն Երևանյան խճուղի 111 կոտորակ 6, նույն ինքը Գլորիա կարի ֆաբրիկայի հարևանությամբ։ 033 34 60 60 033 35 60 60 Իմպերիա, շնորհակալություն։ Շնորհակալություն նաև Դիլորի խանութ սրահին, որը գտնվում է Թումանյան 1-ի կոտորակ 5 հասցեում, 044 620 720 ծորակների, ջեռուցման կաթսաների լայն եւ շքեղ տեսականի եւ ամենը, ինչը որ անհրաժեշտ է ձեր բնակարանում։ Շնորհակալություն նաև Step Furniture-ին, պատվերով կահույք տան աշխատասենյակի եւ ցանկացած միջավայրի համար ձեր ճաշակով եւ պահանջներին համապատասխան։ Step Furniture, ընտրեք լավագույնը 091 20 20 35, կարող եք գտնել նաև Facebook-ում եւ Instagram-ում։ Շնորհակալություն Լիլի Ռոզ ծաղկի սրահին, որը գտնվում է Տիգրան Մեծի 29 կոտորակ 20 հասցեում, յուրահատուկ ծաղկեփնջեր, յուրահատուկ մոտեցմամբ 093 19 64 85 095 19 64 85։ Շնորհակալություն Մարիա Բյութի սալոնին եւ իհարկե նաև Նունե Վարդանյան դիմադրման ուսուցման բուժական կենտրոնին։ Այո։ Իսկ դուք հիշում եք, չէ՞, անցած շաբաթվա հարցը կամ հիշում եք։ Չեմ Իսկ դու հիշում ես։ Չես հիշում։ Այ չէ, հիշեցի։ Եթե դու լինեիր անտեսանելի, ինչ կանեիր։ Գրում եք մեկնաբանություններում եւ ամենաշատ լայքեր հավաքած մասնակիցը կճանաչվի հաղթող եւ կստանա մրցանակ Ֆորտունա հեռուստաընկերության կողմից։ Ինչ կանեիք, եթե լինեիք անտեսանելի։ Բաց սենյակի այս հաղորդման հողմի ներքո կարող եք գրել ձեր տարբերակը, հարգելի հեռուստադիտողներ, եւ եթե անտեսանելի լինելու ամենահումորայինը լինի ձեր պատասխանը, ուրեմն եւ ամենաշատ լայքեր հավաքած, հավանումներ հավաքածը լինի ձեր մեկնաբանությունը, դուք կլինեք հաղթող։ Իսկ դա չի լինի Ռաֆը, որովհետեւ նա չի կարող լինել հաղթող։ Եվ հումորով իհարկե չի կարող։ Ես նկատի ունեմ այդ նախադասություն շարունակելու դեպքում։ Իսկ կամ fake edge-ով գրեմ հաղթեմ։ Դու fake edge-էր ունես։ Եթե պետք է կունենամ։ Արի եթերը փակենք, իմանամ։ Լայքեր, մեկնաբանություններ հավաքեմ, նենց հավանումներ տեսնեմ ինչ ենք նվիրելու։ Ոչ։ Գաղտնիք է, ես էլ չգիտեմ։ Գաղտնիք է։ Հարգելի հեռուստադիտողներ, այսքանն էինք նախատեսել այսօրվա համար։ Մենք հանդիպելու ենք արդեն վաղը, կիրակի։ Հեռու մի գնացեք, շարունակեք դել Ֆորտունա, իսկ ես ձեզ ուզում եմ ասել, որ ես ձեզ շատ եմ սիրում։ Մենք էլ դե նենց գնանք կորենք էլի։ Դու գնա ձայնդ փորձիր կարգավորել։ Ձայնազուրկ ենք այսօր։ Տատիկս ասում էր քացախով ողողումներ արա։ Իսկ իմ տատիկը ընդհանրապես ոչինչ չասեց այդ առումով։ Երեկոն Նորից մայրամուտ, երեկոն տարածվեց ամենուր, մթության շղարշում քո պատկերն է անվերջ հայտնվում։ Քեզ իմ անգին անցյալի վառ հուշերն են տանջում, ու իմ հոգին քո սիրուց կարոտից կրակվում, ու ինչ որտեղ հեռվում անտեսված ու մոռացված մի կարոտ է օրորվում, պարզունակ ու մեղմիկ շշուկով ու թախիծով նա իր երգն է շշնջում, ու ինչ որտեղ հեռվում անտեսված ու մոռացված մի կարոտ է օրորվում, պարզունակ ու մեղմիկ շշուկով ու թախիծով նա իր երգն է շշնջում։ Ու ինչ որտեղ հեռվում անտեսված ու մոռացված մի կարոտ է օրորվում, պարզունակ ու մեղմիկ շշուկով ու թախիծով նա իր երգն է շշնջում, ու ինչ որտեղ հեռվում անտեսված ու մոռացված մի կարոտ է օրորվում, պարզունակ ու մեղմիկ շշուկով ու թախիծով նա իր երգն է շշնջում։ Հաղորդման գործընկերն է։ Դիլորի խանութ-սրահն առաջարկում է նոր և թարմեցված տեսականի խոհանոցի և լոգասենյակի լվացարաններ, կերամիկական և հեղուկ գրանիտից, ծորակների և ցնցողների լայն ընտրանի, ջրատաքացուցիչներ, ջեռուցման կաթսաներ, էլեկտրական և գազով, տարբեր ֆիրմաների ու հզորության, բիմետալ, պանելային և ալյումինե մարտկոցներ, մուտքի և ներսի դռան փականներ, բռնակներ, հոսանքի մալուխներ, տարբեր շինարարական գործիքներ, ինչպես նաև նորույթ Դիլորիում պաստառների և կերամոգրանիտե սալիկների որակյալ ու նրբաճաշակ տեսականի։ Այս ամենը կարող եք ձեռք բերել մեզ մոտ գործող մշտական զեղչերով։ Դիլորի, աշխատում ենք կանխիկ, քարտային և ապառիկ տարբերակով, համագործակցում ենք տարբեր կազմակերպությունների հետ և կատարում մեծածախ վաճառք։ Լոռու մարզում առաքումը անվճար է։ Դիլորի, քաղաք Վանաձոր, Թումանյան 1/5։ Հաղորդման գործընկերն է։ Իմպերիա խանութ-սրահն առաջարկում է հյուրասենյակի, ննջասենյակի, խոհանոցի և ցանկացած միջավայրի կահույք և տեղական, և արտասահմանյան արտադրողից։ Մեզ մոտ գործում են մշտական զեղչեր, ընդունվում են նաև պատվերներ։ Իմպերիա, գնի և որակի համադրություն։ Քաղաք Վանաձոր, Երևանյան խճուղի 111, կոտորակ 6, Գլոյրա կարի ֆաբրիկայի հարևանությամբ։ Հաղորդման գործընկերն է։ Դավշին կազմակերպությունն առաջարկում է շինարարության համար նախատեսված բոլոր պարագաները՝ ջեռուցման համակարգեր, միջսենյակային, դրսի, մետաղապլաստե և ալյումինե դռների լայն տեսականի, իրենց բռնակներով և փականներով, Երկշերտ, եռաշերտ, գունավոր, անթափանց ապակիներ, ապակե փաթեթներ, ալյումինե, մետաղական հեռակառավարվող դարպասներ, ծածկեր, նավեսներ, շերտավարագույրներ, եվրոպատուհաններ, եվրոդռներ տարբեր գույների և ֆիրմաների, սկսած 18 000 դրամից։ Մետաղական և ալյումինե նորաոճ բազրիքներ, ցինկապատ և գունավոր թիթեղներ, ջրահեռացման կանալներ և խողովակներ, ջրի և կոյուղու պոմպեր, շինարարական բազմաթիվ գործիքներ, լամինատե հատակ, շիրիշակներ և սալիկներ, որոնք առկա են և հարկ չկա պատվիրելու, լվացարաններ, խոհանոցի և լոգասենյակի, ապակյա լոգախցիկներ, ներկեր, պատերի, երկաթի և փայտի, ձգվող և ինքնակպչուն պաստառներ, լամինատե կահույքի պատվերների ընդունում։ Եվրոպատուհանների և եվրոդռների 100 000 և ավելի պատվերի դեպքում կստանաք բարդ փական կամ հակամիջատային ցանց։ Տեղափոխումը, հների հանումը, նորերի տեղադրումը անվճար է, գործում է կանխիկ, քարտային և ապառիկ գնման տարբերակներ։ Դավ շին, վերանորոգիր քո բնակարանը մեր օգնությամբ, մատչելի գներով։ Հաղորդման գործընկերն է Family Farm Meat մսի աշխարհը սիրով շնորհավորում է կանանց միամսյակի կապակցությամբ, ցանկանում քաջառողջություն, երջանկություն, ընտանեկան ջերմություն և անսահման սեր։ Շուրջ մեկ տարի Family Farm Meat-ը իր հավատարիմ հաճախորդին է ներկայացնում մշտապես թարմացվող տեսականի։ Մսամթերք, ձկնամթերք, կիսաֆաբրիկատներ, աղցանների բազմազան ընտրանի։ Տեղում կարող եք ճաշակել հմուտ խոհարարների կողմից պատրաստած տաք և համեղ ուտեստներ։ Օգտվելով մեկ անգամ կհամոզվեք ինքներդ։ Հասցե՝ քաղաք Վանաձոր, Կարեն Դեմիրճյան 26-ի 5 կոտորակ 2, հեռախոսահամար 094 500 222։ Գործում է առաքում, ինչպես նաև ընդունվում են համագործակցության առաջարկներ։ Հաղորդման գործընկերն է Step Furniture պատվերով կահույք, տան, աշխատասենյակի և ցանկացած միջավայրի համար, ձեր ճաշակով ու պահանջներին համապատասխան։ Խոհանոցի, հյուրասենյակի, ննջասենյակի նորաոճ ու նրբաճաշակ տեսականին կպատրաստվի փորձառու մասնագետի կողմից, որակը երաշխավորված։ Մեզ կարող եք գտնել նաև Facebook-ում և Instagram-ում։ Step Furniture, ընտրեք լավագույնը։ Հեռախոսահամար 091 20 20 35։ Լիլի Ռոզ ծաղկի խանութ սրահը սիրով շնորհավորում է բոլոր կանանց և աղջիկներին գարնանային տոների առթիվ և առաջարկում. միայն թարմ ծաղիկներից պատրաստված յուրահատուկ ու նրբաճաշակ ծաղկեփնջեր, օրիգինալ համադրություններ հաճախորդի ցանկությամբ։ Մեզ մոտ կգտնեք նաև սենյակային բույսեր և ծաղիկներ։ Աշխատում ենք 24 ժամ անընդմեջ, վճարումը կարող եք կատարել և կանխիկ, և փոխանցումով, Իդրամ հավելվածով։ Գործում է առաքում Լոռու մարզում։ Լիլի Ռոզ, քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 29/20, երրորդ դպրոցի հարևանությամբ։ Հաղորդման գործընկերն է Մարիա Բյութի սալոն։ Մազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաժ, վարսարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներ Ռուսաստանում աշխատած հմուտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Մարիա Բյութի սալոնում գործում է նաև մատնահարդարման և ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն քաղաք Վանաձոր, Բազում թաղամաս, Համբարձումյան 17 կոտորակ 2, թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Մարիա Բյութի սալոն, գեղեցկություն, ինքնավստահություն։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական և ուսուցանման ստուդիա։ Ասեղային և լազերային էպիլյացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական և ժամանակավոր, պիրսինգ, մաշկի մաքրում և խորը բուժում, տատուների և պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ, իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ և գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական և ուսուցանման ստուդիա։